սարսափելի ծանր էր, այնքան որ ընկերներս անընդհատ փորձում էին ինձ ինչ-որ տեղեր հրավիրել, ինչ-որ տեղ տանել։ Գնացի, ինձ դիմավորեց մի տղա, բավականին տենց պայծառ, լավ տրամադրությամբ, հաճելի արտաքինով, բավականին հաճելի արտաքինով։ Գնացինք, դաջվածքը արեց, դրանից հետո էլի մի դաջվածք արդեն իմ տանը, նույն ընկերուհուս, ու հետո այս տղան սկսեց ինչ-որ մեզ հրավիրել ինչ-որ տեղեր, մի բաժակ մի բան խմելու, հա, հետո իր ծննդյան օրվան հրավիրեց նշելու։ Ես չեմ կարող ասել, որ ես ամուսնացել եմ այդ հարաբերություններից փախչելու համար, որովհետև կար զգացմունք, չլիներ զգացմունք, կարող է լինեին հարաբերություններ, բայց որ դա տաներ ամուսնության, բացառվում է։ Ես այն մարդը չեմ, ում համար կյանքում այդ պաշտոն ունենալը, հա, ինձ համար այդ բան, կին լինել, ամուսին լինել, այս պաշտոններ են։ Ինչի, որովհետև եթե կա զգացմունք, ուզում ես մարդու հետ ապրել, դրա համար քեզ պետության կողմից տրված ինչ-որ թուղթ հաստատ պետք չի, ոչ էլ այդ մատանին է պետք մատիտ։ Ուզում ես ապրել մարդու հետ, ապրի։ Չես ուզում, մի ապրի։